10 տարի առաջ Հայաստանի ազգային պարարվեստի միության ջանքերով առաջին անգամ Հայաստանում նշվում էր Պարի միջազգային օրը, ոչ մեկի մտքով չէր անցնում, որ 10 տարի հետո մանկավարժական համալսարանի այս գեղեցիկ դահլիճում Պարի նվիրյալները Պարի միջազգային խորհրդի նախագահի ներկայությամբ հարգարժան նախարարի աջակցությամբ կնշենք այս հրաշալի տոնը, որը արդեն 10 տարի դարձել է պարասել լայն հասարակության ամենասիրելի տոներից մեկը։ Եվ այսօր մենք ձևաչափը կարծեք մի փոքրիկ փոխել ենք և փորձելու ենք մեկտեղել և պարային նոր բեմադրություններով, այսօր փորձելու ենք նաև Պարի միջազգային օրվա կապակցությամբ ներկայացնել Սրբուհի Լիսիցյանի հայ ժողովրդի պարերը և թատերական ներկայացումները գրքի առաջին հատորի թարգմանությունը իմ խմբագրությամբ և ես արդից օգտվելով պիտի ասեմ, որ Պարի միջազգային այս հրաշալի նախաձեռնությանը այս տարի միացել է նաև Երևանի քաղաքապետարանը և հանրապետության 120 դպրոցներում բարձր դասարանցիների համար այսօր նույն ժամին, ժամը 3-ին համալսարանի մեր ուսանողների անմիջական նախաձեռնությամբ ուսուցանվելու են հայկական ժողովրդական ավանդական քոչարի պարը։ Գիտեք, երբ մենք հրավիրեցինք պարոն Ալկիս Ռաֆտիսին Հայաստան, անկեղծ ասած այս 2 օրվա ընթացքում ինքը իսկապես զարմացել է, թե ինչպիսի մակարդակով է նշվում մեզ մոտ Պարի միջազգային օրը։ Եվ այսօր հեռուստատեսությամբ նա ասաց, որ Հայաստանում մենք անելիքներ չունենք։ Հայաստանի օրինակին պիտի հետևեն աշխարհի շատ երկրներ, ովքեր դեռ այս մակարդակով չեն նշում Պարի միջազգային օրը։ Եվ սրտանց կրկին ու կրկին շնորհավորելով այսօրվա մեր մասնագիտական տոնի առիթով ուզում եմ շնորհակալություն հայտնել Մշակույթի նախարարությանը, Հանձնեստիկին նախարարին, համալսարանի ռեկտորին, պարոն Միրզախանյանին, որ ամեն ինչ անում են Պարի միջազգային օրը մասսայական դարձնելու կապակցությամբ։ Եվ ես արդից օգտվելով ուզում եմ այսօր ներկայացնեմ 2 նոր պարային համարների շնորհանդես։ Ուրեմն առաջինը, որը կոչվում է Հայ արիներ, կներկայացնենք Բերդ պարային անսամբլի միջոցով, վայելեք։
celebrating like we're doing today. Միլիոնավոր մարդիկ, ովքեր զբաղվում են բարով, այսօր նշում են այս օրը ամբողջ աշխարհում։ It's a day of happiness and joy and of recollection of what we have been doing the past year. Այն նաև խորհրդանշում է հիշողությունների օրը, թե ինչ ենք մենք արել վերջին 11-ների ընթացքում։ In the world there are 200 countries. Աշխարհում կա մոտավորապես 200 մարդ։ Every country has at least 1000 dances. Յուրաքանչյուր երկիր ունի իր յուրօրինակ բարի տեսակը։ I suppose in Armenia there must be 1000 dances, 4 dances. Ես ենթադրում եմ Հայաստանում հազարավոր բարի տեսակներ կան։ Plus other dances that are imported like tango, salsa, so many. Հայաստանում բացի ավանդական բարերից նաև բարում են այնպիսի միջազգային բարեր, ինչպիսիք են տանգոն, սալսան եւ այլն։ So 200 countries by 1000 dances, how much it makes? 200 երկիր եւ 1000-ից ավելի տեսակ, կարծում եմ դա քիչ չէ Հայաստանի համար։ But the organization for dance is only one. Բայց բարի կազմակերպումը, բարի կազմակերպչական գործընթացը լինում է միայն մեկը։ And a small person like me is representing that organization. Եվ այդպիսի փոքրիկ ճակերտավոր իհարկե մարդը ինչպիսին ես եմ ներկայացնում եմ այդ մեծ կազմակերպությունը։ I invite every one of you to send to the International Dance Council your data, your name and address. Ես կուզենայի հրավիրել յուրաքանչյուրի գրանցվել այդ մեծ ընտանիքում կազմակերպությունում։ You visit in the internet the CID portal. Դուք այցելեք համապատասխան կայք and you can be listed there, listed. Եվ դուք կարող եք գրանցվել այնտեղ։ Together with other 300,000 persons from all over the world. Ինչպես 300,000 ավելի մարդկանց հետ միասին, ովքեր արդեն գրանցված են այդ կայքում։ I have been discussing with Mr. Gevorkyan the projects for the future. Ես քննարկում եմ պարոն Գևորգյանի հետ մեր ապագայի ծրագրերը։ The idea is to export Armenian dance. Մենք պլանավորում ենք արտահանել հայկական պարը։ Armenian dance is too good to be monopolized by Armenians. Հայկական պարը չափազանց լավն է եւ չափազանց գրավիչ է, որ ընդգրկվի միայն Հայաստանի տարածքում։ We non-Armenians would like to dance it too. Մենք չլինելով հայ նույնպես ուզում ենք պարել ձեր պարերը։ Come to our countries and show it to us. Եկեք մեր երկիր եւ ցույց տվեք մեզ այն։ Not only performances and festivals, we know that. Ոչ միայն պաշտոնական միջոցառումների ժամանակ։ We want you to stay there and teach it. Մենք կուզենայինք նաև որ ունենայինք դասընթացներ հայկական բարի։ We want to make a fashion out of Armenian dance. Մենք ուզում ենք տարածել հայկական բարը եւ դարձնել այն մոդայիկ ամբողջ աշխարհում։ A worldwide fashion like Spain has flamenco. Ինչպես օրինակ Իսպանիայում ֆլամենկոն է։ Or Argentina has tango. Օրինակ Արգենտինայում տանգոն է։ Or Cuba has salsa. Կուբան հայտնի իր սալսայով։ I can imagine a world fashion of Kocharen. Ինչու՞ չէ, ես պատկերացնում եմ Քոչարի տարածումը ամբողջ աշխարհում։ So if we are lucky and everything goes okay, I will be back to Armenia next year and we will organize a World Dance Congress. Եվ եթե ամեն ինչ ընթանում այնպես ծրագրավորել ենք, եւ եթե Աստված բարեհաճ գտնվի, ես մյուս տարի նույնպես կվերադառնամ այստեղ եւ մենք կկազմակերպենք այդ ամենը։ I'm not a politician, so I don't make promises. Ես քաղաքական գործիչ չեմ եւ չեմ պատրաստվում խոստումներ տալ այստեղ։ I am a dreamer and I have dreams. Ես մի մարդ եմ, ով երազում է եւ ունի երազներ։ So this congress right here in Yerevan 2014 is a dream. Դա արդեն պայմանավորվածություն է կազմակերպել 2014 թվականին այդ փառատոնը այստեղ Հայաստանում։ Sometimes dreams come true. Երբեմն ինչու՞ չէ երազանքները իրականություն են դառնում։ Thank you very much. Համաշխարհային բարի միջազգային։ So I invite Professor Karan Gevorkyan, who is also as a person, is a member of the International Council. Now I will give it to him the certification of the Շնորհակալություն մանկավարժական համալսարանի պարարվեստի ամբիոնը այսօրվանից
Բարի միջազգային խորհրդի լիիրավ անդամ է հանդիսանում։ Is a full member of International Dance Council from now on. Գիտեք, քիչ առաջ թարգմանության մեջ ես մի փոքրիկ էսպես բացթողում նկատեցի։ Ալկիս Ռաֆտիսը նշեց, որ 2014 թվականին նախատեսվում է Պարի համաշխարհային կոնգրեսը անցկացնել Երևանում։ Իսկ դա նշանակում է, որ աշխարհի 40 երկրների 200-ից ավելի պարագետներ, ազգագրագետներ, ճանաչված բալետմայստերներ, տեսաբաններ լինելու են Հայաստանում։ Իսկ հիմա ես ուզում եմ սիրով ներկայացնեմ երկրորդ բարի պրեզենտացիան, Բերտ Պարային անսամբլի միջոցով։
հարեղանակների հավաքագրման և մշակման գործընթացը կատարվեց 20-րդ դարասկզբին պարարվեստի մեծ երախտավոր պրոֆեսոր Սրբուհի Լիսիցյանի կողմից։ 1957 թվականին տպագրված նրա հայ ժողովրդի հինավուրց բարերը և թատերականացված ներկայացումները ռուսերեն լեզվով, կարծեք թե դժվարանում եմ նաև պես արտահայտվել այդ գրքի մասին, բայց պիտի ասեմ, որ չդարձավ պարուսույցների սեղանի գիրքը, որովհետև մեծ երախտավորը, պարագետը, պրոֆեսորը ուսումնասիրությունները կատարել էր ռուսերեն լեզվով, որը առաջացնում էր բարդություններ պարամտածողության, լեզվաբանության, պարապատկերների ամբողջական նկարագրման առումով և այսօր իշնորհիվ մշակույթի նախարարության և մանկավարժական համալսարանի անմիջական նախաձեռնությամբ և աջակցությամբ լույս է տեսել Սրբուհի Լիսիցյանի առաջին հատորի հայերեն թարգմանությունը իմ խմբագրությամբ։ Եվ ես վստահ կարող եմ ասել, որ այս գրքի լույս ընծայմամբ, տպագրությամբ հայկական պարարվեստը թևակողելու է նոր ժամանակաշրջան և ունենալու է հրաշալի զարգացում։ Եվ կարծում եմ, որ տեղ գտած պարանմուշները Սրբուհի Լիսիցյանի առաջի հատորում արդեն նրանք կենթանություն կառնեն, դուրս կգան բեմ, մշակման կենթարկվեն և կդառնան ժողովրդի սեփականությունը։ Շնորհակալություն։ Հարգելի Մr. Մաղթիս, հարգելի պարոն Միրզախանյան, սիրելի բարեկամներ, այսօր ինձ համար իսկապես շատ կարևոր իրադարձություններ տեղի ունեցան, կարծես թե ընդամենը կես ժամ է, որ մենք երևի կես ժամ չի անցել, որ գտնվում ենք այստեղ, բայց բազում առիթներ ունենք իրար շնորհավորելու։ Իհարկե, ամենից վերջ դասում եմ այսօր այս հատորի ներկայացումը հենց հատկապես պարարվեստի միջազգային օրը։ Մի աշխատություն, որի արժեքը երևի թե բոլորս մինչև չեն գիտակցում և ես ամաչում եմ, որ մինչև հիմա չի թարգմանվել այս հատորը և շատ մեծ շնորհակալություն եմ ուզում հայտնել Կարեն Գևորգյանին, որ ինքը նախաձեռնեց և շնորհակալություն նաև մանկավարժական ինստիտուտին, որը որ միացավ այս նախաձեռնությանը, որտեղ կարծում եմ, որ շատ ծավալուն գործ է, շատ աշխատատար, բայց կարծում եմ, որ մեր պարարվեստի, ազգային պարարվեստի զարգացման համար չափազանց կարևորագույն մի գործ աշխատանք, որը որ մեծապես կնպաստի պարարվեստի զարգացմանը Հայաստանի Հանրապետությունում։ Եվ շնորհավորում եմ բոլորիս այս հատորի լուսինկայման առիթով։ Երկրորդ հանգամանքը, որ ուզում եմ շեշտել, կարծում եմ, որ շատ կարևոր է այսօր, որ մեր ուրեմն ամբյոնը մանկավարժական ինստիտուտի ամբյոնը անդամակցվեց այս միջազգային կառույցին, որը որ կարծում եմ մեծ հնարավորություններ և հեռանկարներ կտա մեր պարարվեստի միջազգայնացման առումով։ Երրորդ հանգամանքը, որ կարևորում եմ, որ արդեն իսկ կարծես թե որոշում է կայացվել համաշխարհային կոնգրես անցկացնել Հայաստանում և ուզում եմ ես հայտնեմ այսօր մշակույթի նախարարության աջակցությունը այն ծրագրերին, որոնք իրականացվեն կոնգրեսի նախապատրաստական կազմակերպչական աշխատանքների ուղղությամբ։ Բայց իհարկե սիրելիներս, այսօր ամենակարևորը բարի միջազգային օրն է, որի առիթով ես ուզում եմ բոլորից շնորհավորել այդ տոնի կապակցությամբ։ Գիտեք, պարը յուրաքանչյուր ժողովրդի համար դա կերպարն է ժողովրդի, դա կենսակերպն է ժողովրդի, դա զգացմունքներն են։ Եվ պարը այն հազվագյուտ արվեստի ձևերից է, որ ուղղակիորեն կախված է սրտի բաբախման հետ։ Եվ ինչպես է քո սիրտը բաբախում, այնպես էլ դու կարողանում ես վերարտադրել դա քո պարի ձևով, որը որ կոչվում է ազգային պար։ Եվ այսօր ես անշուշտ մեծ սիրով ուզում եմ բոլոր երախտավորներին պարարվեստի, որտեղ նրանք իսկապես երախտավորներ են, որտեղ նրանք հոգու կանչով, սրտի կանչով պարում են, կերտում են ազգային պարը, եւ ես բոլորին ուզում եմ շնորհավորել այս միջազգային օրվա կապակցությամբ
առնվազն ուզում եմ ցանկանալ, որպեսզի իրենք միշտ ֆիզիկապես լինեն այնպիսի մի իրավիճակում, որ կարողանան վերարտադրել մեր ազգային բարը, ես ուզում եմ, որպեսզի իրենք լինեն երջանիկ եւ մշտապես այս օրը հավաքված լինեն այս հարկի ներքո, որը մեզանում կոչվում է շատ սիրված մի բում մանկավարժական համալսարան եւ կուլտուրայի ֆակուլտետը, որ ավանդույթները պահում է, պահպանում է եւ իրեն շնորհիվ է, որ այսօր մենք մեր այսօրվա լույս օրը բացեցինք այսպիսի մի գեղեցիկ հավաքով, բոլորիդ ուզում եմ շնորհավորել, ցանկանալ լավագույն ուրեմն հաջողություններ ստեղծագործական ձեր կյանքում։ Շնորհավորում եմ։ Այսօրվա որպես խորհրդանշող այս արձանիկը ես սիրով ուզում եմ հանձնեմ մեր հյուրին։
Շնորհավոր եք Միրգոտ Մյուսին, ժողովուրդ ջան։